պահին ընթանում է, տեսնում ենք, որ քվեների հաշվարկը, սակայն որոշ ընտրատեղամասեր, ինչպես նախնական արդյունքներով Նիկոլ Փաշինյանի իշխողությունը կարծես թե առաջատար է, ինչ տպավորություններ ունեք, ինչ տրամադրվածություն ունեք այս պահին։ Շատ ուրախ ենք, շնորհավորում ենք բոլորին, ովքեր որ սատարում են վարչապետ Նիկոլ Փաշինյանին, քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը եւ ընդհանրապես խաղաղության օրակարգին։ Ուրախ ենք, որ այո առաջատար ենք, գնում ենք դեպի հաղթանակ, ժողովրդի կամքը, միասնությունը, Աստծո կամքով հաղթանակը կարծես թե հաստատված է։ Սպասենք վերջնական արդյունքների եւ ասենք այո։ Շնորհավորում ենք մեկս մյուսին։ Ներողություն, դուք ԿՊ անդամ եք։ Ոչ, պարզապես սատարում ենք։ Պարզապես մենք հիշում ենք, որ դուք քայլերթ էիք, չէ՞, եթե չար ժամանակ, երբ որ ես ծավալում եմ ընդդիմադիր գործունեություն, անցավ տարիներ եւ հիմա ես հակառակը սատարում եմ։ Հիշում ներողություն, եթե սխալ եմ հիշում, դուք նաև Նիկոլ Փաշինյանի սատանայի հետ էիք համեմատում, նույնիսկ պորտկումներ էին էմոցիոնալ պորտկումներ էին այդ ժամանակ։ Այդ ամենը անցել է եւ ես այսօր իմ դիրքորոշումը հանրությանը հայտնում եմ բաց, թափանցիկ, ինչպես այն ժամանակ է, եթե ընդդիմանում, ըմբոստանում, ապա հիմա սատարում եմ եւ դրա մասին բացահայտ ասում եմ։ Ի տարբերություն այսպես կոչված գոլեգաների, որոնք որ ջայլամի քաղաքականություն են վարում։ Որ պահից հասկացաք, այսպես ասած, ինչը ստիպեց հասկանալ, որ Նիկոլ Փաշինյանը ձեր մտածած սատանան չէ։ Երբ որ արդեն շատ բաներ པարզ դարձան ինձ համար եւ խաղաղության օրակարգը եկավ առաջ եւ այդ ժամանակվանից կարծես թե միջև դա էլ արդեն ես լուր էի, բայց այդ ժամանակվանից արդեն շատ բաներ փոխվեց ինձ մոտ եւ ես իմ դիրքորոշումը հայտնեցի հանրությանը։ Կներեք, իհարկե ձեր որոշելիքն է, բայց Հայաստանում ով լինում է իշխանություն, դուք իրենց հետ լավ հարաբերություններ մեջ եք, մենք հիշում ենք նաև Սերժ Սարգսյանի իշխանության օրոք ձեր կապերը իշխանական ընտանիքի հետ, սա ինչպես կբացատրեք։ Ես միշտ եղել եմ պետության կողքը, պետականության կողքը։ Ես 2008 թվականից Նովոյվալնայից եկա եւ այդ ժամանակ սկսվեց իմ հարաբերությունները Սերժ Սարգսյանի եւ լուսահոգի Տիկին Ռիտայի հետ։ Ես այլևս չեմ գնալու պետության դեմ եւ ժողովուրդը ում կընտրի, ես միշտ լինելու եմ նրա կողքը։ Դուք պետության հետ եք թե իշխանության։ Իշխանության եւ այն քաղաքական ուժի, որը այսօր իրական է եւ այսօր կարեւորը որ խաղաղության օրակարգով գնում ենք առաջ։ Երկիրը զարգանում է, երկիրը գնում է առաջ, խաղաղությունը ամրապնդված է, Փառք Աստծո ոչ մեկ չի զոհվում սահմանին եւ մենք տեսնում ենք որ նաեւ պատարակների ժամանակ, երբ որ ես սկսեցի արդեն վարչապետի հետ լինել, ես տեսա նաև ժողովրդի վերաբերմունքը, ժողովրդի, այսպես ասած, դիրքորոշումը, ինձ նաև դա դուր եկավ։ Որովհետև տեսեք, ընդդիմության շրջանակների մոտ էլ կան, որ պետությանն օգուտ ինչ-որ բաներ են ասում, օրինակ տնտեսական դիվերսիֆիկացիա, անվտանգության առումով են, ինչ-որ դրական բաներ ասում, բայց մենք ձեզ չենք տեսնում, որ հանուն պետության, օրինակ իրենց գաղափարներին դուք աջակցեք։ Ես աջակցում եմ բոլոր այն գաղափարները, որ այսօր քաղաքացիական պայմանագիրը ներկայացնում է հանրությանը, այն ծրագրերին սատարում եմ եւ Փառք Աստծո գնանք առաջ դեպի հաղթանակ։ Ի վերջո դուք ձեր կուսակցություն հաշվետվությունը ներկայացրեցիք։ Այո, մենք ներկայացրել ենք ամեն ինչ օքեյ է, նաեւ ես ներկայանում եմ որպես ազգային կուսակցության նախագահ։ Մենք նույնպես կուսակցության անդամներով սատարում ենք քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը եւ այդպես շարունակելու ենք ամեն ինչ անել։ Ես նաեւ ավելի շատ ուզում եմ որպեսզի մշակութային գործունեությունը, մշակութային ծրագրերը, քանի որ ես մշակույթի մարդ եմ, ավելի զարգանա եւ առաջ Աստված։ Բայց ամեն դեպքում մենք խոսում եք խաղաղությունից, խոսում եք դրական բաներից, բայց մենք այսօր ընտրության ողջ ընթացքում տեսանք, որ կարծես թե ատելության խոսք, ինչը նաև քարոզարշավի ընթացքում էինք տեսել, ատելության խոսք է, նույնիսկ ՔՊ վստահված անձին կամ ՔՊ աջակիցները կարելի ասել մի քանի տեղից հազանգ ստացանք, որ առանց որևէ հիմնավոր պատճառի նույնիսկ հարձակվել, ծեծել են ընդդիմադիր ուժերի վստահված անձանց, այս մասով ինչ կասեք, արդյոք դա մթնոլորտը լարված է, հասկանալի է, շատ քաղաքական ընդդիմադիր ուժեր հասկանալի է իրենց պահված եւ նրանց սատարողների ինձ նույնպես իմ սոցիալական էջերում տարբեր տեսակի գրում են ուրեմն տարբեր տեսակի պիտակավորումներ, ծաղրել, հայոյանք, անեցք եւ այլն, բայց ինձ համար դա կապ չունի։ Հասկանալի է,
Հա, բայց այդ խաղաղությունը ընդհանուր առմամբ նաև պետք է հաստատվի ներսում։ Ցավոք կան այդպիսի դրսևորումներ, բայց կարծում եմ ժամանակի ընթացքում այդ ամենը կանցնի։ Նմանատիպ դեպքերից որևէ մեկով դուք օրինակ դատապարտել եք կամ պատրաստում եք դատապարտել օրինակ ԿՊ անդամներին, այն մարդկանց, ովքեր այն կուսակցության անդամներն են, որին դուք աջակցում եք։ Օրինակ, չգիտեմ, դուք հրապարակել եք թե չէ, երբ որ ես նոյեմբերի 9-ին գնացի Թալինում վարչապետի հետ, այսպես ասած, սատարելու եւ բարիշելու, հանդիպելու, դրանից հետո գնացինք Խաչի գյուղ, այդ օրից հետո որոշակի մարդիկ շոու բիզնեսի հրապարակումներ արեցին, վիրավորելով, թե ինչու եմ ես գնացել ձեռքը սեղմում երկրի ղեկավարի։ Դատապարտում եմ յուրաքանչյուր դրսևորում չարության, ագրեսիվության, որը ցավոք կա մեր հասարակության մեջ։ Եվ ես կյանքում չեմ ընդունի, որ քաղաքական հայացքների պատճառով մենք հայերս մեկս մյուսին կարող ենք վիրավորել, ինչ որ անել։ Դուք ուրիշ քաղաքական հայացք ունեք, ես ուրիշ, ինչ կապ ունի։ Նիկոլ Փաշինյանի խոսույթը դատապարտում եք, օրինակ, երբ որ ասում եք կներեք մեջ պետքա բերեմ կզացնել, չոքացնել եւ այլն, դուք որպես արվեստագետ, հա, դա հարիր համարում եք վարչապետի։ Դա նախընտրական ինչ-որ պրոցեսներից ելնելով խոսքեր են վարչապետի կողմից, բայց ես այն անգամ էլ ասացի, որ վարչապետը երբեք ըստիս չի նման ձևով արտահայտում, եթե չի տեսնում այն տեղի կողմից ոչ հարիր պահված, ոչ ճիշտ խոսքեր, ես կարծում եմ, որ իրանք պետքա չսկսեն, հա, դա անեն։ Դա պատասխանն է։ Բայց մենք տեսանք, որ նման ագրեսիվ պահվածք լինում են այն դեպքում, երբ ինչ-որ մեկը համաձայն չէր, օրինակ Նիկոլ Փաշինյանի տեսակետին, արդարացնում եք այդ պահվածքը սպարագայում։ Ամենակարևորը այն է, որ ընդհանրապես դրսևորումներ ագրեսիայի չլինեն, не бывает дым без огня, ռուսերեն տենց կասեն։ Այսինքն ինչ որ մեկը մի բան ասում, հա, վարչապետը դա լսում է, հա, ընդդիմադիրներից եւ միգուցե այդ դրանով պայմանավորված նմանատիպ խոսույթ։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար